Մեծ փոքրիկների մոլորակում մոտենում է ամանորը։ Ամանորը գալիս է ձյան փաթիլներով եւ նոր երազանքներով։ Ձմեր պապիկին նամակներ գրել եք։ Հա։ Ինչ եք ուզել։ Ես ամբեր գոչեր։ Հարսի կոշի կարվեր կանգանքներից։ Ինչի համար։ Վար ամուսնանամ։ Ամանորը գալիս է հեքիաթային երգերով։ Պաստորեն, հիմա այդ բոլորը, որ ձմեր պապիկը բերի, գնալու ենք հայկին ուզելու։ Հա։ Ինչ դու դեմ ես, որ մենք Մարիային տանք հայկին։ Ես դեմ չեմ։ Շնորհակալություն։ Ամանորը գալիս է սիրված հյուրերով։ Գրգել եմ։ Այո։ Ու Լուսինա։ Հա, բայլում։ Այն գալիս է ամանորյա համեղ թխված կբլիթներով։ Պարոն Թոխաճյանը պատրաստում է իր կյանքի առաջին պեչենիները։ Այդպես է թե ոչ։ Այո։ Իսկ ով է ձեր տանը ճաշիկները պատրաստում։ Մայրիկը ճաշ չի պատրաստում։ Մայրիկը չեմ բա, ոչ է տատիկս։ Բա ինչ եք դուք ուտում։ Սաված եմ ունում։ Բա Մեծ փոքրիկներ, հրաշքների մոլորակ։ Գիրակի ժամը 21-ն ստասին շնթի տոնական եթերում։ Տանք, ասեն են չողում, տինք, տանք, տինք, ինչ լավ է եղևնին, հրիզանգ է ասել թող ինձ։